Համասը պատրաստ է ազատ արձակել Գազայի հատվածում պահվող իսրայելցի գերիներին, սակայն փոխարեն է Իսրայելը պետք է ազատի հրեական պետության բանտերում պահվող պաղեստինցիներին, հայտարարել է շարժման ներկայացուցիչ Ուսամա Համդանը։ Համասը կհարգի հրադադարի մասին մակարդարադատության միջազգային դատարանի ցանկացած որոշում, ըստ Ալ Ջազիրայի նշել է Համդանը հավելել։ Շարժումն այդպիսով պաշտպանվելու երաշխիքներ չի փնտրում, այլ ցանկանում է փրկել պաղեստինցիներին։ Նա պնդել է, որ Իսրայելը հարվածում է Գազայի հատվածի հիվանդանոցներին, փախստականների ճամբարներին։ Ավելի վաղ Բենյամին Նեթանյահուն հայտարարել էր, որ Իսրայելը մերժում է Գազայի հատվածում պահվող պատանդների ազատ արձակման դիմաց մշտական հրադադար հաստատելու Համասի պահանջը։ Նրա խոսքով պաղեստինյան շարժումը նաև ցանկանում է որցահալն իր ուժերը դուրս բերի Գազայի հատվածից։ Եթե նման քայլի գնանք հոկտեմբերի 7-ը կկրկնվի, ասել է Նեթանյահուն, հավելել՝ գերիներին հնարավոր կլինի վերադարձնել միայն Համասի ոչնչացումից հետո։ Գազայի հատվածում հոկտեմբերի 7-ից ի վեր զոհերի թիվը հատել է 26,000-ը, 64,400-ից ավելի մարդ վիրավորվել է։ Հարյուրավոր քաղաքացիներ անհետ կորած են համարվում։ Աճում է նաև իսրայելցի զինվորականների շրջանում զոհերի թիվը։ Գազայի հատվածում ցամաքային գործողության մեկնարկից ի վեր ցահալի 220 զին ծառայող է զոհվել։ Առավել ակտիվ մարտեր են հարավային Խան Յունիսում։ Իսրայելական կողմի դվելով ցահալը թիրախավորում է քաղաքի կենտրոնում տեղակայված զինյալներին եւ նրանց օբյեկտները։ Իսրայելի բանակը մեղադրել է Համասին Խան Յունիսի բժշկական հաստատությունները ռազմական նպատակներով օգտագործելու համար։ Լարված է իրավիճակը Իսրայել-Լիբանան սահմանին, ցահալը եւ Հզբոլահը հայտնում են փոխադարձ հարվածների մասին։ ԱԱԲ-ի խմբավորումների հետ կապ ունեցող անձանց հայտնաբերելու նպատակով շարունակվում են իսրայելական զորաշարժերը Հորդանանգետի արևմտյան ափին։ Իսրայելի հյուսիսում էլ բարբերաբար օդային տագնապի ազդանշան է հնչում։ Թուրքիայի նախագահը պաշտոնապես հավանություն է տվել ՆԱՏՕ-ին Շվեդիայի ընդհամակցությանը, Ռեջեփ Էրդողանը ստորագրել է Ստոկհոլմի Եվրատլանտյան ինտեգրումը վավերացնող Թուրքիայի խորհրդարանի ընդունած օրենքը։ Այսպիսով Շվեդիայի հայտը առայժմ չի վավերացրել միայն Հունգարիան։ Ավելի վաղ Էրդողանն ակնարկել էր, որ կանաչ լույս չեն վառի Շվեդիայի Եվրատլանտյան ինտեգրման համար, քանի դեռ Միացյալ Նահանգների կոնգրեսը չի հաստատել Անկարայի F-16 կործանիչների վաճառքի գործարքը։ Անկարան նաև պահանջում էր, որ Շվեդիան փոխի ահաբեկչության դեմ պայքարում օրենսդրությունը։ Երեկ Reuters-ը հայտնել է, որ Միացյալ Նահանգների նախագահի վարչակազմը կոնգրեսին խնդրել է հավանություն տալ Թուրքիային 20 միլիարդ դոլար արժողությամբ F-16 կործանիչների եւ արդիականացման լրակազմերի վաճառքին։ Կոլումբիայում արտակարգ դրություն է հայտարարվել երկրի մեծ մասում, այդ թվում մերը քաղաք Բոգոտայում անտառային հրդեհներ են մոլեգնում։ Տեղական ԶԼՄ-ների տվյալով տասնյակ չվերթներ հետաձգվել են։ Նախագահ Գուստավո Պետրոն ստեղծված իրավիճակն աղետալի է որակել տեղեկացրել։ Պետբյուջեից միջոցներ են ուղղվել հրդեհի մարման աշխատանքներին։ Լրատվամիջոցները հայտնում են, որ զանգվածային հրդեհների պատճառն անոմալ շոկ եղանակն է։ Մասնագետներ նահանգում են, տարածաշրջանում ճգնաժամային իրավիճակը կարող է պահպանվել ևս մի քանի ամիս։ Կոլումբիայում ընդհանուր առմամբ հրդեհի շուրջ 250 օջախ է գրանցվել։ Դիանա Գասպարյան, Լուրեր։